ուզում եք arm comedy-ի նախավերջին թվարկումը այս եթերաշրջանում։ Այսօր հավաքել ենք այն ամենը, ինչ տեղի ունեցել մի ամբողջ Հայաստանում ու ստացվել է 20 րոպե։ Այո, որտեղ բոլոր անձեռնմխելի մարդիկ արծակուրտ են։ Իսկ մենք ձեռնամխելիներով սկսենք այսօրվանը։ Այսօրվանը մեջ դիտեք։ Որտեղ է Հայաստանը արտահանում մեքենաներ։ Հայաստանը 10 եվրոպական երկրների շարքում, որտեղ զբոսաշրջիկներին խափում են։ Էլեկտրական Թբիլիսի, մի բան չանենք, էլի։ Սփյուռքը գպատմի իր տպավորությունները arm comedy-ում աշխատելու մասին։ Հաղորդումը սկսենք մի պոզիտիվ լուրից։ Այս շոքին կոնե մի լավ գեղեցիկ բան վայելը պետք է էլի։ Հեշտ բան չի իհարկե, բայց փորձենք միասին փորփրել լրահոսը։ Բարի բաներ, շտապ։ Ընդհանրապես տևում է մոտավորապես 25 կեժոն։ Այդքան է տևում մեքենայի մաքսաձեռծումը այժմ։ Ավտոմատացան առաջին դեմքը համեմատում են ներկան ու անցյալը եւ սպասարկման առաջընթացը թվերով փաստում։ 3 տարի առաջ 3 ժամում էին մեկ մեքենան մաքսաձեռծում։ Ահա, գնաց պոզիտիվը։ Մեքենաները մաքսաձեռծում են արագ, որակով ու արդեն նույնիսկ չեն վերաբերում քաղաքացիներին, ինչպես ստրուկների։ Դե լավ է իհարկե, որ ստրուկի նման չեն վերաբերվում, բայց մեջը գոնե փող կա։ Այսինքն դե վարորդների ֆինանսապես օգուտ ստանալու են այդ փոփոխությունից։ Այստեղ ենք պահանջում մի պոզիտիվ լուր։ Ընթացակարգերի պարզեցումը վարորդներին հնարավորություն է տվել ոչ միայն ժամանակ խնայել, այլ նաև փող։ Այս տարվանից ավտոմաքսատունը վարորդներին ազատել է նաև լրացուցիչ օպցիաների համար գանձվող 10-ից 15% գումարի վճարումից։ Շատ լավ աղակյուն, դեմ այդ բարեփոխումները կծես, թե խմես, այդքան լավն է։ Դե լավ, ինձ թվում է բավական է լավ լուրեր մաքսատնից, մեզ արդեն ոչ ոք երես եք տալիս, մի ուրիշ բանից։ Երամսյակը մեկ էլ ավտոմաքսատունը 15-ից 20% նվազեցնում է մի քանի մոդելի մաքսաձեռցման արժեքը։ Դե բավական է, ասենց որ գնա Հայաստանը կդառնա Եվրոպա, իսկ մենք այդ կողմ չենք գնում։ Ահա, էլի մի քիչ էլ ասենց լավ բաներ փոխեք, ես կսկսեմ համարյա հավատալ, որ մաքսատանը չկա կոռուպցիա։ Կսկսես հավատալ։ Համարյա կսկսեմ, համարյա։ Բաբկյան Ղազարյանը հրապարակում է նոր ցուցակը։ Նվազեցում է եղել Toyota Corolla տեսակի մեքենայի նկատմամբ։ Corolla? Էդ են ոստիկանության քշած մեքենան, չի՞։ Հա, ոստիկանության քշած մեքենան է, բայց ինչ, սա կարող է զուգադիպություն է։ Ա կարող է ոստիկանության խաթրն ես անում ես ժառանցումը, հա։ Ի՞նչ են էլի քո մասին Facebook-ում գրում։ Դու չարես ու նախանց։ Mercedes C-Class, Nissan Tiana, Lexus LS, Opel Astra տեսակի մեքենաները։ Ահա, տեսար, նույնիսկ Opel-ներին են ընթառաչում։ Իսկ դու էլի չար ու նախանձ ես։ Հա, ի՞նչ, որ ի՞նչ են տենց ժանաստում։ Առանց էլ երկիրը վխտում է մեքենաներով, այլտեղ չկա արդեն։ Ինչ որ մի հատ բան պետք է անպայման գտնեիր, կպնեիր, հա։ Դե նայ, նայ իսկականից ինչքան են հեշտացնում ներկրելը։ Մոտո քսելու տեղ չկա։ Տարին բեկումնային է ավտոմաքսատան համար։ Եվրասիական տնտեսական միության երկրներից մեքենաների ներմուծումը չի մաքսաձեռծվում, մաքսատուրքը չի գանձվում։ Վարորդը միմիայն ավելացված արժեքի 20% հարկը պետք է վճարի, այն էլ մաքսատանը։ Քաղաքացիները մուծվող գումարի մեջ մոտ 20-ից 25% իրենք օգտվել են ԵՏՄ անդամ պետություններից ներկրելու դեպքում։ Ահա, եւս 2 տարի ու մետրոյի գծերով են մեքենաներ քշելու։ Համար դա ուրիշ խնդիր է։ Այո, պետքա փողոցները թեթևացնել, բայց ոչ էս արկելի մարդուն մեքենա առնի։ Հեծանիվների շուկան է պետք կարգավորել։ Ավելի լավա դա անեն։ Հենա խեղճ սփյուռքը չի կարողանում նորմալ հեծանիվ քշել Երևանով։ Չէ՞ սփյուռք, չէ՞։ Չէ, ես սիրում եմ մեքենա քշեմ։ Այս սփյուռք ջան, դու ինչ ես հասկանում, դու ինչ ես սիրում։ Հեծանիվը ձեր ջակի ջուկի բաներից է։ Ու ընդհանրապես, ինչ ենք մենակ ներմուծում, ինչ չենք արտահանում մեքենաներ։ Գժվել ես։ Ոչ միայն ներմուծում, նաև արտահանում ենք։ Այս տարի միայն Ռուսաստան Հայաստանից 2500 մեքենա է արտահանվել։ Ինչ ենք արտանում, ինչ երազ, թե երազ երևի։ Ինչ տարբերություն, այօրինակ ինչ տարբերություն։ Սրանով ավարտենք, էլ ես արդեն 5-րդ բարի լուրն եմ։ Ոչ մի ավարտել, սպասի վերջացնենք, կարողա պարզվի նավթել ենք արտահանում։ Առաջին կիսամյակի առաջընթացը երկրորդում կշարունակեն, համոզված է ավտոմաքսատան ղեկավարը։ Նաև մտադիր են ավելացնել պետ բյուջե ուղղվող գումարները։ Կես տարում ավտոմաքսատունը բյուջեյում 13.5 միլիարդ դրամ մուտք է ապահովել։ Ի՞նչ իմացանք, ինչ մեքենա են կարտանում։ Զատո իմացանք, որ բյուջեն է լավ լծվում, ուրիշ բարի լուրեր կան։ Քնչական կոմիտեն այսօր մեղադրանք առաջադրեց Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանի որդուն Տիգրան Խաչատրյանին, դատարանին միջնորդելով նրա նկատմամբ որպես խափանման միջոց ընտրել կալանավորումը։ Ահա, այս արդեն ավելի լուրջ է։ Բայց պետք չի միանգամից եզրակացություն նրանել, դեռ ոչ մի բան ապացուցված չի։ Այսինքն, այո, լսենք փաստաբանին։ Ձեր ընդմամբ Խաչատրյան Տիգրանը այնտեղ չի եղել, թե չի հարվածել, թե ինչ ինքան չի հարվածել։ Ուղղակի չի հարվածել։
Իսկ ինչ է արել այնտեղ պարոն Խաչատրյան։ Ինչև հասելա դեպքի վայր, արդեն դժոր եմ ամնակամնացված կստացած է եղել։ Էլի, էլի ռեժիմը փորձում է ամեն ինչ բարդի խեղճ մարսպետի տղայի վրա։ Ուզում ես ասել քաղ բանտարկյալա։ Հա, իհարկե քաղ բանտարկյալա։ Ես հույս ունեմ, որ քաղաքացիական հասարակությունը կմիանա այս դատավարության և կօգնի երիտասարդին վերականգնել արդարությունը։ Դե, սպասենք, իսկ այդ ընթացքում ուրիշ ինչ-որ լավ լուրեր են պետք։ Վրաստանում էլեկտրաէներգիան են թանկացնում 30%-ով։ Էլեկտրիկ Թբիլիսին 3 անցավ գործի։ Վրաստանի նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլի Միացյալ ազգային շարժում կուսակցության տասնյակ ներկայացուցիչներ բողոքում են օգոստոսի 1-ից էլեկտրաէներգիայի թանկացման որոշումից։ Մի բան չանենք, վիճո, մի բան չանենք, անմի չեն դրել, երևի էլեկտրիկ Թբիլիսի, հա։ Հայ, հա, իրական հենց էլեկտրիկ Թբիլիսի է։ Լավ, իսկ փորձել եք հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողով գնալ։ Ցույցի, չէ՞։ Չէ, չէ, այնտեղ ուղղակի շատ լավ խին կարանոց կա, հենց հանձնաժողովի կողք ուղղակի ավայմե, ավայմե։ Հա, բայց համել բոլոր կարան հնչեցնեն մի քիչ ջուրեն։ Հա, հա, կամ ովա ձեր մոտ Երևան Զախարյանը, գնացեք էներգետիկայի նախարարության շենքի մոտ։ Հա, այնտեղ ցույց անեն, չէ՞։ Չէ, այնտեղ էլ շատ լավ չախող բիրանոց կա, կողքը ասես ուղղակի ծնա։ Հա, դե եկեք ու միանգամից գնանք ոնց որ թամ ուժերով ուտենք ու բողոքի։ Քաղաքացիները բողոքի ակցիայի վայր են ընտրել նախկին վարչապետ Բիդինա Իվանիշվիլի գրասենյակի տարածքը։ Ի ժող ջան, տես չեն անում, ասեցինք ախր ձևերը, գնում եք հանրային կայֆերի կարգավորող հանձնաժողով, ձևեր եք շպրտում, հետո կառավարության դեմը ցույց, հետո գտնում եք մի քանի Lexus բան, ես իմիջ են վարձակալել անկապ փողերով, հետո փակում եք Ռուստավելին մի քանի օր։ Ու այդ ընթացքում Դավիթ Սանասարյանին տարեք միտեղ նստացրեք, թող թիկունքից հացադուր սկսի, որ ծնկի իջացնի Բիդինայի ռեժիմը։ Իհարկե, իհարկե, բայց դա չէ, իրենց մոտ տենց չի։ Նախ գնում են լավ խին կալենուտում միտեղ, հետո հանձնաժողովի գրասենյակի մոտ են գալիս, դե այնտեղ էլ լավ խին կալի տեղ կա, հետո գնում են կառավարության դեմ մի հատ թույն աջարական օբյեկտա ու դեպի Ռուստավելի։ Հա, Ռուստավելին փակելու։ Չէ, այնտեղ թույն սացիվ են սարքում Ռուստավելի կողքը։ Էլեկտրաէներգիայի սակագինը կիսով չափ կրճատման փոխարեն ընդհակառակը ավելանում է։ Մենք սա կրվում ենք, որ չթանգանա, իրանք էլ պահանջում են, որ հենց կիսով չափ է ժառանա։ Մենք էլ պետք է տենց անենք։ Հա, իսկ ինչով են սպառնում բողոքողները կամ ոնց որ ինչ պահանջներ ունեն։ Նրանք պետք է մտածեն, որ եթե այսօր այս ակցիան տեղի է ունենում նրա Իվանիշվիլիի դռների մոտ, ապա ինչի կվերածվի բողոքը, աշնանն ու ձմռանը, ասում է Նիկ Մելյան։ Ինչի աշնանը ի՞նչ է սպասում, սահմանադրական քննարկումներ, ընտրություններ։ Չէ, չէ, շատ ավելի կարևոր բան։ Աշնանը Վրաստանում խաղողն է հասնում, իսկ դա նշանակում է, որ վրացները դառնում են ավելի անկառավարելի։ Իսկ ով է իրանց Բիբինը։ Անցյալ 5 շաբթի Վրաստանի ազգային կարգավորող հանձնաժողովը հիմք ընդունելով վրացական լարիի արժեզրկման հանգամանքը որոշեց օգոստոսի 1-ից միջինը 32%-ով բարձրացնել էլեկտրաէներգիայի գինը չեխական Էներգոպրո կազմակերպության դուստր ձեռնարկության Էներգոպրո Ջորջիայի բաժանորդների համար։ Չեխական ընկերությունը, այն Եվրոպայի Չեխիան, չեխական ընկերությունն էլ է դες բանում։ Այո, իրոք անսպասել էր, որ եվրոպական երկիրը հետևից մոտենա Եվրոպամետ Վրաստանին ու հետո տենց բան։ Հա, ասում եմ, ինչ անում ենք, թխում են մեզանից։ Մնում է կառավարությունն էլ ասի, բա մենք սուբսիդավորելու ենք անապահով խավերի ծախսը։ Վրաստանի կառավարությունն անցյալ ուրբաթ որոշեց հարցը լուծել անապահովներին սուբսիդիա տրամադրելու միջոցով։ Ասում եմ, սաղ մեզանից են թխում։ Դե, սպասենք, երբ ժողովուրդը կշարժվի դեպի Ռուստավելի։ Սացիվի համար թե փակելու։ Մեկը մյուսին ինչի՞ պիտի խանգարի։ Հա, հեչ։ Հայաստանը հայտնվել է 10 եվրոպական երկրների շարքում, որտեղ Yes, այո։ Հայաստանը տասնյակ է մտել, տասնյակ։ Հա, բայց այդքան լավ բողոք չի մտել։ Ոչինչ, զատո մեզ եվրոպական երկիր են ասում։ Անհնար է։ Լավ, ինքներդ լսեք, հա։ 10 եվրոպական երկրներ, որտեղ զբոսաշրջիկներին խափում են։ Ոնց թե։ Հա, 2000 բրիտանցի զբոսաշրջիկների 4%-ը խոստովանել է, որ իրանց Հայաստանում գցել են ու մենք զբաղեցրել ենք 9-րդ տեղը ցուցակում։ Այսինքն մոտ 80 հոգի գցել ենք։ Պլյուս մինուս։ Հիմա ոնց բրիտանացիներին բացատրես, որ մենք չենք գցել, ուղղակի մեր տաքսիստը զգացել է, որ դուք ահագին վճարունակ եք, դրա համար Աբովյանից օպերա 8-րդ մասիվով է տարել։ Բայց ինչի, մենք մոլորակի ամենահյուրընկալ ազգն ենք։ Նես չի չէ, որ օթի փող ենք ձեզ այնց վերցրել կամ բան։ Վերնիսաժում
կտեսեն, վրեստոն էլ կտախեն, սենց լավ ուտումով, երևանյան ոչիով։ Դե բանը, զակատարած ոթը ավելի շատ հուշանվերա, սուվինիր։ Գուցե իրոք մեզ մոտ զբոսաշրջիկներին խափում են, սփյուրք քեզ Երևանում խափել են։ Չէ, չէ, երբեք։ Նույնիսկ տաքսիում չեն խափել։ Չէ, չեք մանում, հրապարակից մինչև Թումանյան ընդամենը $10 է, ջրի գին է։ Սփյուրք, բայց ախեր միջոցրուտ նպավորությունը, հա սփյուրք ջան, հենց այդքան արժի։ Երեխեք, ես պիտի գնամ, նենց սիրուն Արարատի նկարեմ ճարը, իրա երկրորդը չեք ճարի երբեք, երկուած սենց սիրուն, երկար բարդիներա նկարած, արագ եթամ առնեմ, որ իրա գինը $5,000-ից չբարձրանա։ Հա, Սփյուրք ջան, շտապի այդ միակ Արարատի նկարն է երկու բարդիներով։ Լավ, որտեղից է սկսել այս շուխուրը, Սփյուրքը հասկացանք, բայց բրիտանացի տուրիստ առանձնապես չեմ էլ հանդիպել, դու տեսել ես։ Տրակի պայթին մի երկու հոգի երևի։ Մհեր, դու բրիտանացի տուրիստ հանդիպել ես Երևանում։ Բալուս տղեր, հա վերջերս մի հատ բրիտանացի տուրիստների խումբ էր եկել, դե ես էլ գիտություն արեցի ու կողքից փող աշխատեցի։ Կարող ա խափել, մափել էսնենց մեր մեջ, էլի։ Չէ, տենց առանձնապես։ Կարող ա մատենադարան մտնելու համար մարդը $100 փող են վերցրել, բայց կարող ա։ Ուրիշ։ Ուրիշ այդքանը, դե մեկ էլ համոզանեմ, որ օբսիդիանը կիսաթանկարժեք քար ա ու մենակ Հայաստանում ա հանդիպում, բայց այդքանը։ Հաստատ։ Լավ, մեկ էլ Սևանալիչ քշելու հավես չկար, Տարակ Արապելիչ ասացի, որ Սևաննա։ Դե ապրես, ասա դու ես էլի մեղավորը։ Ինչի ես, ուղղակի այդ բրիտանացիք սարսափելի հարիֆ են։ Դուք մի հատ նայեք այդ երկրների ցուցակը, որտեղ իրենց խափել են։ Իսպանիա, Ֆրանսիա, Իտալիա, Թուրքիա, Ավստրիա, Հունաստան, Բելգիա, Միացյալ Թագավորություն։ Հա ինչ, տեսակ 8-րդ տեղում ով էր։ Այո, Մեծ Բրիտանիայում բրիտանացի տուրիստերին ավելի շատ են խափել, քան Հայաստանում։ Բարիվ չեն։ Չէ, որ ճիշտ է, ճիշտ է, կարքին հարիվ են։ Հարիվություն։ Prussian Street is the capital of Armenia։ Gata, Armenian pudding, red lines, parking, pay money, money։ Չէ, ոպ, ես մեկ իսկական է, այդ իսկական է։ Հով, ոյ։ Մեր Խաչատրյանը ռեպորտաժում փորձում է պարզել ով է ավելի ուժեղ, բժիշկը թե հեքիմը։ Ռեպորտաժի շրջանակներում անդրադարձ է կատարվում բժշկության եւ հեքիմության եզրագծերին։ Դիտեք ռեպորտաժը։ Round 1 Fight։ Դիտեք ռեպորտաժը։ Ասուլիսին դեմ առ դեմ, ավելի ճիշտ կողք առ կողք հանդիպեցին հեքիմ Զալիկ Մարտիրոսյանը եւ վնասվածքաբան օրթոպեդ Հակոբ Հովանիսյանը, իսկ թե ինչ եղավ հետո շատ հուզիչ էր։ Իմոտն էլ բիոդաշնա, մադերով եմ շոշափում գտնում։ Միլիմետր խոսալ դեմ։ Որտեղ ինչ կա, որ ցավը որ դիսա գալիս, որ օրգան ինչ վիճակի մեջ է։ Դուք ուզում եք ասեք, որ դուք այս պատոմստվենի ժիշկ եք, այսինքն սերնդափոխությամբ գալիս է դա, այո։ Այո, այո։ Չէ, ես ուղղակի ինչքան ես գիտեմ, մենք Հայաստանում ցավոք սրտի այ պատոմստենի հեքիմների, ազգային բժիշկների ընտանիք պայմանում չունենք, ես տենց գիտեմ։ Այո, կրկերը գնալով սկսեցին թեժանալ։ Ես 9 տարի սովորել եմ, ոնց ասենք, այս պրակտիկորեն ժիվոյ մարդու վրա։ Ես խոսապ դումսրու յամեր, ինչ համար եմ ասում։ Միլիմետր ասում եմ ես արդեն դեր։ Դրեդ միասին ես թե աղեր, թե գրիժաները մաքրել եմ շատ շատերին ավանդական բժշկությամբ, ոչխարի մորթ կբախվեք։ Դա ես լավ եք արել, ես բան չեմ ասել։ Խոսքը չի վերաբերվում, դուք որ ձեր մոտ եկել ա ուռուցքով հիվանդ, դուք տեսնում եք ձեր խելքի բանը չի, ասում եք գնա բժշկի։ Խոսքս դրա մասին չի։ Հիվանդ եկել ա, դուք ասում եք ես ձեզանով կզբաղվեմ, դուք սկսում եք իրենով զբաղվել ու դուք իրեն բոլոր 100% դեպքերում բուժում եք։ Այդ դուրս է հարցը, չի խորներ տալիս եմ իր բժիշկն արդեն ինքնա իրան բուժում։ Ինձ ասում են ենի ասում բժիշկան։ Չէ, հասկանում եմ։ Այնպիսի տպավորություն էր, որ նրանք իրար չեն հասկանում։ Լավ, ոչ, մենք իրար չենք հասկանում, կներեք։ Հերթը հասավ իմ խաղաղասիրական առաքելությանը, փորձեցի անձամբ զրուցել նրանց հետ։ Մորթի եմ տնում, մորթին է վերքի վրա չի գալի, անհնար բանա։ Պատահելա, որ ցավոտ էլ է, սուր ցավի մեջ էլ է, մորթին դրել եմ ծնգներին, ուժա տվի, ներն աշխատել է, էլի օգնել է։ Իսկ դուք մորթուն դեմ եք, ոնց հասկացա։ Մորթին ինչ։ Մորթին ինչ ասում ես։ Չէ, ես քեզ եմ հարցում։ Դու երբ որ դու հարց ես տալիս, դու ես մորթուն դեմ եմ, դեմ եմ թե չէ։ Դու ինչով է բացատրվում դա։ Մի գուցե եղինչ ուտելը օրինակի համար հերպեսին օգուտ է։
Եզան լեզուն, օրինակ եզան լեզուն։ Որից եմ ասում, ով որ ուզում է այդ եզան լեզուն դնի վերքի վրա, թող դնի, ես դեմ չեմ, ինքը շատ լավ օգնում է, ես գիտեմ որ օգնում է, բայց ես երբեք չեմ դնի։ Իսկ դուք ինչ-որ անում եք գիտական հիմնավորումներ ունեք, թե ինտուիտիվ եք անում, թե սովորել եք միտեղ, ոնց է դեղել։ Ոնց ասեմ, գենովեգած բան անց, ճիշտ է սովորել եմ պապիս, տատից, ինձ շարունակել։ Հա, բայց ոչ մի հիմնավորում բան չկա։ Հիմնավորում որն ասենք, չհասկացա։ Գիտական հիմնավորում են ինչ որ անում։ Գիտական չէ։ Դուք ունեք ձեր հիվանդները, դուք ունեք ձեր կոնտինգենտը, դուք իրանց հետ աշխատում եք, աստուծիրն աշխատեք։ Ես չեմ դրանով զբաղվողը։ Դա ինձ չի վերաբերում։ Ես անում եմ իմ աշխատանքը, ու ես պատասխանատու եմ իմ աշխատանքի համար։ Վերջ։ Կարծես թե բարիշման հարցը լուծվեց, մնաց անձնական հարցերով դիմելը։ Մեր գործի տեղը հենց մեր օֆիսում, մեր սենյակում նույնիսկ կա մի հատ նիհար տղա, շատ նիհար տղա, ու ինքը ոչ մի ձև չի չաղանում, բայց նույնիսկ 6-ից հետո ուտում է, գիշերը ուտում է, օրը 4 անգամ ուտում է, ինչ անի ինքը։ Սկսենք երևի առաջին պետք է դնի Պեշկին, անպայման նա իրան հետազոտվի, ստուգվի, դա կողան չոր բանկա։ Էլի որ կա, ինչի մասին է։ Բայց ինչի, ինչ անի արում օրեկան, ինչի մասին է։ Պետք է հետազոտվի նա։ Նա առաջին իրան պետք է ստուգի, ճիճուներից ամեն առաջին ճիճու։ Ամեն առաջին ճիճուներից պետք է հեռանա։ Լավ, ես կփոխանցեմ իրան, իսկ դուք ինչ խոր կտաք։ Ինքը չի նիհարում, չէ, ինքը պրոստ նիհարը, ինքը ուղղակի նիհարա։ Հա, հիմա ես 1.93 եմ, դու 1.72-ս դա պոսիցիա։ Այն մարդը 150 կիլո է, մյուսը 42։ Մարդիկ շատ տարբեր են։ Ես 75 եմ ուղղակի։ Հա, էլ չեմ անի։ Կոմպլեքսով։ Մի խոսքով առողջ եղեք, իսկ ռեպորտաժը դե այսքանը։ Մհեր Արման հատուկ Արմ կոմեդիի համար։ Իսկ այսօր մենք զրուցում ենք Ադրինե Գրիգորյանի հետ, ով ավելի հայտնի Արմ Կոմեդիում որպես Սփյուռք, մեր Սփյուռքը, եւ այսպես Ադրինե, դու անցար արդեն քանի 10 տարի ստաժիրովկա Արմ Կոմեդիում։ Ինչ տվեց քեզ այս ժամանակը։ Ինչ ես դու հետը տանելու տուն Սփյուռք այս տաղավարից։ Եվ ինչպես այն փոխեց քո ներաշխարը, քո աշխարհը ընկալում է որպես Սփյուռքի եւ որպես մարդու, ով նաեւ դիտարկում է Սփյուռքը ընդ ընդ հաղորդման աչքերով։ Դե ես սովորեցի Դավիթ Հաշեն ոնց հասնեմ կենտրոնից։ Հիմա մաշուտների ցանցը ավելի լավ։ Տաքսիստերի իշխան են վերցնում քեզ։ Ես 1000-ից ավել չեմ տալիս։ Իմանում որ պիտի մոտ 800-900 լինի, մեատ 1000 են ասում, մեկ-մեկ ասում են 3000, ասում եմ հոպ։ Չնայես էս ակցենտին, հա։ Հա, երեք չեմ ծնվել, երեք զրբարտնոցից էլ չեմ եկել։ Իսկ ես ընթացքում քանի հատ արդյունքի հետ համագործակցության ընթացքում քանի նոր մրցանակ ես շահել։ Չեմ հաշվել։ Մենք քանի հատ։ Հա, դու կնկարագրես սկա Իրանում ստացար մրցանակ, կարճամետրաժի համար ստացար, քանի փառատոնում կուզում։ Գնացի, մրցույթի մեջ չէր, բայց ընդ էր։ Դու լուրջ ռեժիսոր ես, ֆիլմերից պատմի, թող իմանա։ Ես աշխատում եմ մարդկանց իրավունքների թեմաների շուրջ, ինձ համար կարևոր է, որ ամեն անձ հասկանա, որ պետք է ինքը ոչ միայն իր կյանքը իմանա, բայց ամեն տեսակ կյանք հասկանա, ու եթե իրանք չեն փնտրում այդ information-ի համար, ես ցուցադրում եմ ֆիլմի միջոցով։ Իսկ կան ինչ-որ թեմաներ կամ բաներ, որ կուզենաս Արմ Կոմեդիին ավելի շատ անդրադառնա, ավելի շատ շեշտի, ասա անենք։ Well, interesting. Լավ հարց ես տվել, որտեվ արդեն դուք այդ քայլը վերցնում եք, որ արդեն ես աղջիկ լրագրող եք ուզում։ Այո, ձեր թիմի վրա։ Հա, մի քիչ անհավասարություն կա այն երեխեք, you know, I mean, you know։ Բան չեմ կարող ասել։ Մենք պլանավորում ենք որպես աղջիկ, բայց թե հիմա մեզից կախված է տղայը, արագիլը մեզ նայել ուղարկեց։ Հիմա տեսնենք արագիլի ինչ ուղարկի երկրորդ անգամ եւ այդ գենդերային բալանսը կկրուցեն։ Հա։ Այս Արմ Կոմեդիում իրավունքները պաշտպանված են, այդ ոնց էր զգում քեզ մեր կոլեկցիայում։ Ես զգում եի, որ գենդերը իմաստ չունի ոչ մեկիս համար, սաղս ընկերներ ենք, հավասար։ Դուք ես հարգված զգում եք։ Այո, այո, այո։ Հարգված, իրավունքներ արդյոք պաշտպանված են։ Կարո՞ղ ես կամերա դեմ ասել, որ քո իրավունքները պաշտպանված են։ Իմ իրավունքները պաշտպանված են Arm Comedy-ում 100% վստահ եմ։ Okay։ Դա դուք ես արդեն անձնագիրը վերադարձնանք ու կարող եք դնալ։ Ու իմ ծրագիրը։
բանը կանենք։ Լավ, շնորհակալություն, հիշեցնենք, որ մեզ փյուրքը նաև միաժամանակ Ադրինե Գրիգորյաննա, շնորհավոր, շնորհակալություն և դե կհանդիպենք տենց, էլի կհանդիպենք, բարի։ Հա, հույսով եմ, հույսով եմ, գնում եմ, բայց հետ կգամ, էլ ճիշտ է։ Դու որ գնաս են, մեկ աս փյուրք ես։ Հա, մեկ աս փյուրք եմ։ Սփյուրքերից մեկը։ Հա, հաստատ։ Հա, դե։ Айскан էր այսօրվա Arm Comedy-ին։ Վերջին եկեք դիտենք, որվա վիդիո բոցը։ Мы запишем, как вы передаете ему личный привет Андо, Андронику, то он завтра пройдется по Северному проспекту без майки. Вам нужно только сказать «Андо, передаю привет». То есть, подождите, он хочет пройти без майки? Он хочет, чтобы вы сказали его имя. Давайте так, ему не нужно снимать майку, не нужно никуда ходить. Андро, я передаю тебе большой привет. Ահա եւս մեկ երջանիկ շահեց այս հրաշալի մեգաբաժակը։ Ավելի շատ մեջն է մեգաբաժակը, սա ուղղակի տուփն է։ Այդ երջանիկը այս պահին Լևոնն է։ Լևոն, ինչպես ես քեզ զգում։ Շատ լավ։ Լևոն, ես քո ձեռքերի մեջ նկատում եմ ինչ-որ մի բան, ինչ ինձ պարգևում է անսահման ուրախություն այս պահին։ Դա ի՞նչ է։ Շոկոլադ։ Շոկոլադ։ Ահա եւս մեկ այս մեկ հալ դեպի այս գեղեցիկ ավանդույթի ձևավորում մենք հանձնում ենք մեր գործընկերոջը մեգաբաժակ։ Դու երջանիկ ես, Լևոն։ Այո։ Պատրաստ ես էլի կեղտել բռնել, էլի մեզ սխալ հանել, անընդհատ մեր խոսքի մեջ ինչ-որ մի թերություն գտնել։ Հա, պատրաստ ես։ Այո։ Okay. Ափսոս, երկի ափսոս, ես տեսնում դու մենակ ես։ Ո՞վ է մերենգերը։ Տիգրան։ Տիգրան ջան, դու մեզ շոկոլադ չես բերել։ Հա, տես երկուսից ստեր։ Հա, okay, նորմալ է։ Շնորհակալություն Լևոնին եւ շնորհակալություն ազգաբնակչությանը ուշադրության համար։